asking for it by ear. Could you tell me where'd you get the nerve? Yeah, you could say you miss all that we had, but I don't really care how bad it hurts. Վերջնական տեսքն է, դարձել է գանձ, իսկ Մարտինը գնում է արդեն վրազորած, բայց Մարտինը ուզեց աստեղ, Մարտել է աստեղը ցույց տուր։ Հլֆրա, սա էլ Մարտինի մազերը, Մարտինը սևի մեջ, իրա ոճի մեջ, այն որ սա է իրա ոճը, գրեք կոմենտներում անպայման, որ մեկն է լավ ստացվել ու լավ է ստացվել, թե ոչ։ Հետևորդներ, մենք վերջացրեցինք և սալոնից դուրս եկանք, հիմա ցույց եմ տալիս Մարտինի մազերն, սա էլ Վահեի, Վահեի Հելֆրա կողքի, հլը նայեք ասեք, որ լավ աստացվել, հլը աստղը ցույց տուր, իրելի հետևորդներ, վերջացրեցինք Մարտինի մազերը և Վահեինը, հլը Վահեի քոնն էլ ցույց տուր, Վահեի ցենց նախշ ուզեց, իսկ Մարտինը աստղա ուզեց. Հորայց։